Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, որպեսզի ստանաք ավելի արագ եւ որակյալ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք Հայաստանի Հանրապետության ներքին իրավիճակի մասին եւ տարածաշրջանի մասին։ Նախ ուզում եմ ասել, որ կրկին անգամ մաշկի են ընկնում պատիվը չունեմի անդամները կամ հանրապետականները, որոնք բարձրաձայն հայտարարում են, որ այո, թուղթը պետք է ստորագրվի, այո, միջանցքը պետք է լինի, այո, պետք է տան, այո, ռուսի հետ, այո։ Այ մարդ, հարց։ Եթե դուք ընդդիմություն եք, եկել եք, որ Նիկոլը հայրենիքը չտա, ձեր ու Նիկոլի տարբերությունը ո՞րն է, դե հիմա բացատրեք։ Հարցը ուղղում եմ բոլոր հանրապետական իմ քայլի մարդկանց, որոնք կան իմ ծանոթների մեջ։ Մի հատ ինձ կբացատրեք, ինչ են շարքում Նիկոլը դավաճանը, բայց հողերը մենք տալու ենք։ Տարբերությունը ո՞րն է։ Նույնը նաև ասում են Նիկոլի թիմը, որը արդեն ներկայացնում է այլ կերպ, իբր դա չի լինելու, ինչ որ զիջում, դա լինելու է փոխկապակցված տարածքներ, ասենք պիտի Ադրբեջանն է զիջի, ճանապարհ բացի, տրանսպորտային, էլ չասեմ, որ Նիկոլի խոսալը կատաստրոֆիկ խայտարակ, Ռուսաստանի մոտ են, որ Ծույլիկ Աշակերտը դաշտը չգիտի, ամեն մի երկրորդ տառը կուլա տալիս դրա ռուսերեն խոսալը, 3 տարի ղեկավար ես, 3 տարի դու ռուսերեն խոսալ չսովորեցիր, անփառունակ, անգրագետ, անհողին մարդ։ Ռուսների հետ մենք շնորհակալ ենք կմկմալով, բառը սխալ եւ այլն։ Հարցը նա չէ, թե ավելի լավ է հայերեն խոսի դուք։ Ինչու ես ռուսերեն խոսում, քանի որ դուք երկրում ես գտնում։ Դա ստրկության ցուցանիշն է, ու միշտ կծկված այսին։ Я благодарю вас։ Հասկանում եք, չէ՞։ Նստած ձևը։ Ստրկությունը թափում է երեսից։ Ուրեմն չգիտեմ ինչ է լինելու, ինչպես են որոշել ռուսները անեն, ռուսական արտաքին գործերի նախարարությունն է հայտարարություններ տարածել, իբր թե մենք հայազգի թշնամիները չենք, մենք խաղաղություն ենք բերելու, մենք վերականգնելու ենք խորհրդային Հայաստանի այդ 26 թվի սահմանը, թե կտեսնենք ինչքանը կտան, ինչքանը չեն տա, սա խաբեություն է։ Ես ասում եմ, ինչ կլինի, կվերականգնենք եւ այլն, կլինի ինչպես սովետական միության ժամանակաշրջանում հարգելիներս։ Ես ինչպես վարկածներից մեկը նշել էի որոշ ժամանակ առաջ, կարող է Հայաստանի սահմաններ, ինչպես բոլորն են նշում, Սիամոն, մյուսը, վերականգնեն 31,000-ի մոտ կամ հնարավոր չէ, կարող է 31 չլինի, սրանք կան ասեն, դե անուղեղ, առանց հայրենիք, առանց ընտանիք մարդիկ են Նիկոլի թիմը։ Կգանք ասեն մեզ 31 էին ասա խափին էլի բանը 2 հատ սար տվեցին, մի հատ սև լիճի կեսը հետ տվեցին ու պրծավ։ Նիկոլից ինչ եք սպասում։ Եվ ըստ ռուսների ինչու է սա հիմնական քայլը ես գտնում եմ, որ Արցախի տարածքի մեծացումն է ինչու համար, ոչ թե նրա համար, որ հայերի մնա, այլ նրա համար, որ ռուսական զորքերը կանգնեն այն սահմանների վրա, ինչպես խորհրդային ժամանակ կար Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանը, որովհետև հիմա կասեմ ինչու եմ դա ասում, Շուշին եւ Հադրութը տան, բայց այնտեղ կանգնեն ռուսական զորքերը, որը լինի չարորակ ուռուցքի էֆեկտ ունենա եւ հայազգի եւ ադրբեջանցիների համար ռուսներն են սարքում մեր Արցախը փորձում են վերածել իրանք ուռուցքի, այսինքն ցանկացած դեպքում դանակով կխփենք, կպայթի կամ կլինի հայկական կամ կլինի ադրբեջանական։ Այս սա Ռուսաստանի երազանքն է։ Հիմա արդեն քանի որ զորքը կա եւ երկուսն կախված պահելու համար։ Ըստ երևույթի մի փոքր է կմիացնի Լաչինի միջանցքը, որովհետև Լաչինով անցնելը ռուսական զորքի համար բավական վտանգավոր կլինի։ Ըստ երևույթին այսպիսի բաներ է անելու, բայց թե արևմուտքը ինչքանով է ճնշել, ինչ է ճնշելու, սա մենք կիմանանք դեպքերի ընթացքից հետո։ Թե Թուրքիայի թուղթ կստորագրի ճանաչի Թուրքիայի անկախությունը, չնայած ես Նիկոլից ասել եմ միշտ ամեն ինչ եմ հավատում, ամեն ինչ, որ նույնիսկ օպերան էլ ճանաչի թուրքական, ես ամեն ինչ, Երևանի օպերային թատրոնի վրա Թուրքիայի դրոշպարտ, ես հավատում եմ։ Ամեն ինչ, քանի որ երկրի վիճակը այն վիճակն է, որ ժողովուրդը միայն մտածում է իրեն անձնական, մարմնական հաճույքների համար, ուտել, եսիմ ինչ անել, գնալ տուն, ապրել եւ այլն։ Սա է, ցավոք սրտի սա է վիճակը։
Բայց ինչ արևմուտքը նրան դեմ կտա, ինչի եմ ասում, որ սա լրիվ կործանված չէ, չեմ բախեցնում, որտեղ արևմուտքը Հայաստանի վրա ունի դրված խաղադրույք, որ Հայաստանի այս դարի ճանապարհը անցնելու է հյուսիսարավ։ Այսինքն արևմուտքին առանց արևմուտքի հետ խոսելու նրանք ոչինչ չեն կարողանալու անել։ Կարող է ցույց տան, թե իբր ապրի Ռուսաստանը եւ այլն, սա նույնպես քաղաքականության մաս է, որ ստվերում մնա արևմուտքը, ինչ որ բան է բերել, որ ռուսը իրեն անունը պահի, բայց իրականում ան է արևմուտքը, քանի որ Ռուսաստանը նույնպես դե ֆակտո արևմուտքի ֆիլիալներից մեկն է, ուղղակի մեկ-մեկ փորձում է իր հարցը առաջ տանել։ Ես սա բացատրել եմ բազմիցս, ասել եմ, որ փողի իմաստով մանետնի դվորը պատկանում է ԱՄՆ-ին եւ այլն։ Մի շարք այսպիսի հանգամանքներով ռուսական ամբողջ կառավարությունը ունի արևմտյան անձնագրեր, մի խոսքով։ Հիմա ուզում եմ անդրադառնալ մեկ այլ փաստի։ Թուրքիայից հնչող ահաբեկումները այս հիմարը որակում է որպես հաջողություն։ Թուրքիայից տեսեք ինչ են ասում։ Թուրքիան ապացուցեց, որ ինքը ամենահզորն է, ինչ կուզի կանի։ Թուրքիան պահանջում է Հայաստանից եւ զգուշացնում է. եթե Սփյուռքի հայերի կարծիքը հաշվի առար, ձեռներիցս չես պրծնի։ Իսկ եթե Սփյուռքի հայերի կարծիքը հաշվի չառար Հայաստանի իշխանություն, այս անգամ հաստատ դու Սփյուռքի ձեռքից չես պրծնի։ Ես քեզ ասում եմ ամենայն բոլորիդ ասում եմ ամենայն լրջությամբ։ Հայաստանից ոչ միտեղ չեք կարող ելնեք։ Կարող է Սփյուռքի մեջ եկան ձեր նման զիբիլուտող շներ մի քանի հոգի ի օգուտ մեր ազգի շատ չեն, բայց հիշեք, որ չեք կարող դուրս գալ։ Թուրքիայից հայհոյում են, սպառնում են արդեն Սփյուռքին, սա ապուշացնում է Ռուսաստանից, Թուրքիայից եկել են դրական ազդակներ։ Ադրբեջանը մյուս կողմից այսօր փորձել է դատի տալ Հայաստանի, որ էկոլոգիան փչացնում է։ Ինքն է օգտագործել ֆոսֆորային զենք անտառները վառել, ինքն է Հայաստանին դատի տալիս, այս անհողինները, անինքնասերները ասում են Ադրբեջանի հետ բարեկամություն։ Սա ազգի ցավալի դեպքերից մեկն է։ Ուղղակի ցավը նա է, որ հենց այդ ընդդիմությունը կրկին եմ ասում, որ բոլորով համաձայն են, որ հողերը տրվի։ Բոլորով Քոչանի թիմից էլ է նույնը խոսում, Սերժի թիմից էլ է նույնը խոսում, բայց այդ տարբերությունը ո՞րն է։ Ինչու եք ընտրությանը մարդկանց ինչու եք մանիպուլյացիայի ենթարկում։ Մեկին մյուսով։ Իմ ծանոթներից մեկին, որը մտավ պատիվը տունեմ, ես իրեն դիմեցու այդ օրվանից իրեն հետ չեմ խոսում, որտեղ բավական գրագետ մարդ էր, բավական գրագետ աղջիկ էր, բավական գրագետ նախկին падգամավոր Երևան քաղաքի հարցրեցի ես Թեմինա Վարդան, Թեմինա ջան, ինչու ես մտնում պատիվը տունեմ։ Դու ախր դու գիտես, ով ասեց ես ցանկացած մարդու հետ Գագիկ ջան կհամագործակցեմ միայն թե Դավաճան Նիկոլը գնա։ Հարցս ուղեմ Թեմինային, Թեմինա ջան, ես քո անձին ոչ մի բան չեմ ասում։ Հարցս միայն պատասխան է այդ օրվա խոսակցության։ Պատասխանի, բա հիմա քո թիմի կանգնած ասում են հողերը պետք է տանք, ամեն ինչ պետք է տանք։ Կաշությանը ելույթը դիր վիդեոով ամեն ինչով նայ։ Քո թիմի մյուսների ելույթը դիր նայ։ Ինչով եք տարբերվում դուք սրանից։ Հողը տանք Դավաճան։ Մենք էլ ենք համաձայն հողը տան, բայց Նիկոլը Դավաճանը։ Շարունակելով փաստը ասեմ, որ Կիպրոսում ձերբակալվել են մի քանի հոգի ադրբեջանցի քիլերներ, որոնք մասնակցություն են ունեցել իսրայելցի բիզնեսմենների վրա մահափորձին։ Սա հայտարարում է Իսրայելը, սա ինչպես միշտ պրոթուրքական հայկական լրատվականները լռում են, նրանք հայտարարել են, որ սա Իրանի կողմից ուղարկված այն ադրբեջանցիներն են, որոնք աշխատում են ի օգուտ Իրանի, բայց ամենայն դեպս հասկանալով դեպքերից պարզ է, որ մարդիկ ոչ թե իրանցի են, այլ ադրբեջանցի։ Թե սա մեսիջ է, թե գզվրտոց, ինչպես ասում էր Էրդողան Ալիևին զգուշացրեց, թե առնետավազք չանես իսրայելային երկիրը, չէ։ Առնետավազքը սկսում է, թե ինչքան իրար վրա կազդի, սա հարցի մյուս կողմն է, բայց ձերբակալված անձիկ բոլորը հենց ադրբեջանցի քաղաքացիներ են, ոչ թե էթնիկ ադրբեջանցիներ, որոնք եկել են հատուկ Կիպրոս սպանելու բիզնեսմեններին եւ հյուսիսային Կիպրոսի տարածքով, որը չճանաչված է, թուրքական զավթված տարածք է, փախնելու Թուրքիա եւ այլն։ Սա էլ մի փաստ։ Շարունակելով փաստերը, ես նշեմ մեկ այլ փաստ, որ այսօր արդեն հայտարարում են, որ Բելորուսի եւ Ռուսաստանի միութենական հանրապետությունները պետք է կնքեն արդեն վերջնական պայմանագիր, մտածել են գերբը, հիմնը եւ այլն։ Հարգելինս, այս նույն կիսասոված, կիսակոտրված, ընկճված խորհրդային միությանը պետք չէ գոռալ ռուսն է միայն մեր բրկիչը։ Ու
զարմանալին նա է, որ ռուսն է մեր փրկիչ գոռում են նաև Հայաստան Դաշինքը, որոնք ամբողջ կյանքը հայտարարել են, որ իրենք թշնամի են սովետական միությանը, ռուսին։ Փաստաթղթերը Սիմոն Վրացյանից հետ հանեք տեսեք։ Ժողովուրդ, դուք դաշնակցությունը դարերով ռուսներին դեմ եք եղել։ Դերոյի նման տղան սպանեց Կովկասի փոխ արքային, որը հայերին ստիպում էր, որ բոլոր հայերին կամ ազգանունները փոխել կամ աքսորել Սիբիր եւ այլն։ Բայց սրանից ինչի վերացվեցիք։ Ցավալի է։ Ես չեմ ուզում վախներ շնչել, թե ամեն ինչ կվերջացած է, կսպասենք օրերին կտեսնենք ինչ է կատարում։ Ուղղակի որ Հայաստանում այսպիսի ճնշողական դիրք են բռնել բոլոր ղեկավարները ընդդիմությունից էլ անցած մյուսները, սա արդեն փաստում է հետեւյալ բանը, որ նրանք ուզում են, նրանք բոլորը արդեն մտել են ռուսի տակ ու վաղուց շատ խորն են մտած։ Շատ խորը։ Իսկ ռուսները նույնիսկ իրենց մասին չգիտեն ինչ է լինելու։ Ահռելի քանակությամբ ռուսների փախուստը մարդահամար է, սա տեսեք ինչ թիվ են գրելու, իբր 141 միլիոն։ Եթե ոչ, ասել եմ 89 միլիոնից տեղակ պայեցին նախնականով կարող է ավելի պակաս լինել։ Շարունակելով փաստ ուզում եմ ասեմ, որ Ռուսաստանը հաստատ արդեն վերջնական դրված է կորցնելու է Սիբիրը։ Սիբիրում բնակչության թիվը շատանալու է չինացիներով, բայց դրա դիմաց Չինաստանին թողնում են Ռուսաստանի տնտեսությունը թալանի, բայց դրա դիմաց Չինաստանին արևմուտքը սեղմել է Մակաոյի, Հոնկոնգի եւ Թայվանի հարցով։ Ինչու, որտեվ այս տարածքները բոլոր իրար հետ Չինաստանի համար շատ չնչին են, իհարկե միայն Թայվանն է Հայաստանի ու Արցախի չափ, Հոնկոնգը 1106 քառակուսի կիլոմետր է, 4 Երևան, իսկ Մակաոն 27, փոքր, մեկ շրջանի չափ, ասենք կենտրոն համայնքից է փոքր։ Բայց ամենահարուստ մարզերն են, որոնք եղել են եվրոպական բանկային կազինոների կենտրոններ, մի խոսքով։ Ինչու է սրանցով ճնշում։ Սրանցով ճնշում է, որ Չինաստանը միշտ հասկանա, որ ինքը ցմա կախված է արևմուտքից։ Անկախ նրանից իմանա հզորացել է թե չէ, բայց ամբողջ տնտեսությամբ գումարով զենքով կախված է արևմուտքից։ Մեկ տվյալ ավելացնեմ, որ թալիբները, պակիստանյան թալիբները, որոնք արդեն խոստացել էին, որ պետք է մարշ-բռասոկով հասնեն մինչև Իսլամաբադ, այսօր Պակիստանի զորքերը, հզոր զորքերը, որոնք հզոր Պակիստան, հզոր Թուրքիա, հզոր Ադրբեջան, 400-500 միլիոնանոց պետությունով գումարած ռուս դավաճան, հայ դավաճան, Իսրայել, Անգլիա, Վրաստան, Ուկրաինա կարողացան հայերին հաղթել ու հիացած են։ Չեն կարողանում դիմադրել թալիբների զորքերին եւ իբր վերջնագիր են տվել, որ 24 ժամետո եթե չլքեն, ամբողջ բանակը պետք է անեն նրանց դեմ։ Տեսնենք ինչ են անելու, ինչպես են անելու, քանի որ հայտարարել են, որ նրանց ընդհանուր արած տերորից այս մի քանի տարվա մեջ մահացել է մոտավորապես 87,000 մարդ եւ 100-150,000 մարդ մնացել է հաշմանդամ։ Լուրերից նաև պետք է ասեմ Գերմանիայում Բերլինում մահացած Ռուսաստանի դեսպանատան քարտուղարի մասին, որը 35 տարեկան տղա է, ես ինադու անունները չեմ ասում, որովհետև լրացուցիչ ինֆորմացիա պետք չէ մարդու ուղեղը ծանրաբեռնելու համար, ոչ թիվ եմ ասում, ոչ անուններ, որ մարդը լուրը ընկալի 100%։ Նա հանդիսանում է Ռուսաստանի ազգային անվտանգության կողմից սահմանադրական կարգի վերահսկման բաժնի վարիչի գեներալ-մայորի որդին։ Սա ինչ կլինի, սա կարող է լինել ներքին գզվրտոց, թե կարող է լինել Եվրոպայից մեսիջ, սա երևա ընթացքում, բայց որ սպանել 35 տարեկան տղային կամ մահացած գտնել հենց դեսպանատան դիմաց, սա տարօրինակ է, վերջապես ռուսական դեսպանները արդեն իրենց կյանքով են պատասխան տալիս բոլոր երկրներում, թե Թուրքիայում, թե Գերմանիայում, թե եսին որտեղ, ՄԱԿ-ում, դարել է սովորություն։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա մենք սպասում ենք այն դեպքերին, ինչը կլինի Հայաստանում ամսի 9-ից հետո եւ ինչ ձև կարձագանքի արևմուտքը։ Չնայած արևմուտքի արձագանքները հատկապես ԱՄՆ-ի բավական երևացող է, արտահայտիչ է եւ ասենք ունի մատերիալային էֆեկտ, այսինքն ընդունված օրենքները հայանպաստ են, որոնք նաև հայտարարում են, որ ոչ 3 գումարած 3-ն են ընդունում, ոչ ռուս-թուրքական ընդհանրապես սահմանն են ընդունում, ոչինչ չեն ընդունում։ Կտեսնենք ինչ դուրս կգա, միգուցե սա նաև խայծ է, որ իրենք շարունակեն իրենց գործը սա նույնպես։ Հարգելիներս միշտ ասում եմ ու էլի կկրկնեմ,
հայ ազգը չի վերանալու։ Սա աշխարհի դեմ է լինելու հայ ազգի վերանալը։ Հայ ազգը, որ վերացավ, հետևից վերանում են շատ ազգեր։ Երկրի երկրագնդի այս կարգը, որը հիմնվել է երկրորդ համաշխարհայինից հետո եւ վերջապես քանդված երկիրները, որ 1000 տարիներով պայքարել են, ստացել են այսքան բարձր տեխնոլոգիական մարդու կյանքի ապահովման որակ, ոչ մեկ չի ցանկանա երկիր ուղղակի քանդի։ Կոմպյուտերային խաղ չի երկիրը քանդի, հետո տեսնի ինչ կլինի։ Դրա համար հայ ազգը չի վերանալու։ Մենք պիտի համբերենք, մենք պիտի հասկանանք, ոչ թե համբերել չեմ ասում ամեն ինչին համբերել, մարդիկ կան սխալ են հասկանում։ Մենք պետք է տեսնենք ինչ է լինում, որ ըստ այդմ մեր ունակությունների խաթեր, մեր ունակությունների հնարավորությունների շրջանակներում կարողանանք երկիրը զարգացնել տարբեր բնագավառներում։ Մեր հնարավորություններ, բայց սրտանց ոչ թե ասենք այո գնանք տունը քնենք, ինչպես շատ առաջարկներ է արվում։ Եթերով անում եմ, ասում են այո, ապրես սափ հարություններ, հա, 15000 նայող, որից 2-3000-ը համարյա գրանցված, բայց արդյունքը 0 կամ 3 մաքսիմում։ Մենք միասին ենք հաղթահարելու ցանկացած հարց։ Մեր երկիրը բացի մեզնից ոչ մեկ ոտքի չի հանելու։ Ոչ մեկի սրտին չկա նեղվածություն, որ Հայաստանը ինչու է կործանվում։ Միայն մենք պետք է անենք դա։ Տնտեսային կյանքում է մտածում իր աներոջ տան մասին։ Հա, ինքը որ ապրում է, կարեկցում է, բայց հիմնականում ոչ։ Անընդհատ ուշնում միտքը իր հորական տունն է։ Ցավոք սրտի կյանքի դրվածն է սա։ Դրա համար մենք բոլորս թե ներսում, թե դրսում հոգեբանորեն Հայաստանի հետ ենք։ Իսկ դրսում ովքեր սարեր են սարքում միլիարդների վրա, ԱՄՆ-ում նայում ես ամեն մեկը մի 10 հատ մի միլիոնանոց մեքենաներով, եսի միլիարդներով, հիշեք, որ դուք տնտեսայի կարգավիճակում եք։ Դրա համար ուշնումիկները պետք է լինի Հայաստանը ձեր տունը սարքելը։ Հիշեք, թե Պոլսի ամիրաներին, որոնք մորթվեցին նույն կարգավիճակում փողը կտան կփրկվեն։ Հիշեք Բանկ Օտոմանի եւ թուրքական բոլոր բանկերի տերերին, Զմյուրնայի հայերին։ Հիշեք Կոնստանտինոպոլսի հարուստ հայերին, օլիգարխներին եւ այսպես շարունակ։ Այսպես շարունակ կհիշեցնեմ։ Հիշեցրեք Ինդոնեզիայի բոլոր համեմունքների սեփականատեր հայերին, որ 14-15-րդ դարում մեկ հատ կծու բիբառը չորացած արժեր ոսկուց թանկ, մեկ պարկ բիբառով գնում էին Եվրոպայում մի հատ ամրոց։ Դրա տերերը նույնպես հայեր էին, ինչ եղավ նրանց հետ։ 41 թվականին ճապոնացիների Տայպինյան բանակը մտավ եւ առաջինը ցավոք սրտի համարելով խորհրդային միության մաս հայերին, բոլոր հայերին 3500 հոգի մեծամասամբ հարուստ գազախցիկներում խեղդեց։ Սա էլ իրական փաստերից մեկը։ Մի փորձեք լինել։ Օտարի տան մեջ ավազի վրա հեղեղում քո տունը չես կառուցի, վերջում ասելու են դու մերդ չես։ Սա այսպես է, ուզում եմ դիմել, չգիտեմ ինչքանով կլսեն, թե չէ, Եվրոպայի, ԱՄՆ-ի, հատկապես Ռուսաստանի, որ ձուլման եզրին են, Ուկրաինայի բազմահազարանոց հայեր, որոնք միլիարդատերեր են։ Մտածեք, չեմ ասում, թողեք ամեն ինչ Ուկրաինայից գնացեք Հայաստան, մտածեք ձեր թիկունքի պլան B-ի մասին։ Ոչ թե մի հատ տուն առեք վարձով տվեք նորից փախեք։ Դուք կառուցեք այնտեղ էլ, որպեսզի կարողանաք համագործակցել, ոչ թե մի հատ Ուկրաինայում, երկրորդն էլ Ուկրաինայում, երրորդն էլ Ուկրաինայում, չորրորդը Եվրոպայում, 5-րդը Ամերիկայում։ Ցավոք սրտի, սա պետք է վերանա մեր մեջից։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ լավ շաբաթ, ստեսություն ձեզ։